Նախիջևանէն անդին, մի մոռնաք, որ Ադրբեջանը մոտ 700 կիլոմետր սահման ունի Իրանի հետ։ Այո, մեզնից ավելի մեծ, մեզնից երկար, այո, սահման ունի։ Շատ, շատ ավելի։ Այո։ Ասի, մերը 40, այո, շատ քիչ է, այո։ 43 կիլոմետր է, իրենցը մոտ 700 կիլոմետր սահման ունի։ Եւ մի մոռնաք նաեւ, որ անցյալ 20 տարիներու ընթացքին ավելի, թերևս ոչ, 15-16 տարիներու ընթացքին Իսրայելը օգտագործած է Ադրբեջանի այդ սահմանը, 700 կիլոմետր սահմանը Իրանի հետ, որպեսզի իր ներթափանցումները գետնի վրա, հողի վրա իր ներթափանցումները կատարե Իրան Ադրբեջանի, այո, Ադրբեջանի վրայով։ Այսինքն, նորություն չէ, որ Իսրայելը աչք ունի Ադրբեջանին ներբերելու այս պատերազմից։ Արդեն Իսրայելը օգտագործում է Ադրբեջանի հողը իր գործողություններու համար Իրանի դեմ արդեն 10-15 տարի է այսօր։ Մոսադի գործողները արդեն Ադրբեջանեն մուտք են գործում Իրան, անօդաչուներ Կասպից ծովի վրայով զարնում են Թեհրան, ուրկէ կու գան ասոնք։ Ադրբեջանեն, Ադրբեջանեն կու գան աս ամբողջը։ Այսինքն, Ադրբեջանը արդեն այսպես կամ այնպես մտած է այս հակամարտության մեջ, ասենք, եթե ոչ պատերազմի մեջ, Իսրայելի եւ Իրանի միջև։ Հիմա ինչ կարող է Ադրբեջանը անել, հաջորդ քայլեր, աչքերնիս պէտք է բաց ըլլայ, թէ Ադրբեջանը ինչ կ'ընէ իր ազերի փոքրամասնության հետ միասին Իրանի մեջ, ինչ պատրաստություններ կը տեսնան։ Բայց նաեւ չի մոռնանք, որ ազերիները Իրանի մեջ այդքան միացյալ չեն, միացված չեն, այսինքն բաժանումներ ունեն, իրենք ներքին բաժանումներ ունին։ Մի մոռնաք, որ Թեհրան, Իրանի ղեկավարության մեկ մասը ազերի են։ Խոսքավոր օրինակի համար, բանը Այաթոլլան, որ սպանվեցաւ, Նա էլ, այո, արմատներով։ Եւ ուրիշներ։